Բարև ձեզ Factor TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին։ Բարև ձեզ, պարոն նախարար, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նախ քաղաքական հարցերի մասին կխոսենք, հետո կանդրադառնանք նաև ոլորտային հարցերի։ Եվ առաջին հարցը, իմ քայլը հայտարարեց մեջբերեմ մարտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մասին վարչապետի առաջարկը դրական արձագանք չի ստացել և հասարակության լայն շերտի շրջանում չկա արտահերթ ընտրությունների պահանջ, այսինքն ըստ իշխող քաղաքական ուժը հետ կանգնեց արտահերթ ընտրություններ անցկացնելու մտքից, ինչու՞։ Իշխող քաղաքական ուժը հետ կանգնեց ընտրություններ անցկացնելու մտքից։ Սա մի փոքր իրականությունից կտրված ու այլ երանգի ներքո ներկայացող տեքստ կարող է ընկալվել, ինչու՞, որովհետև մենք առաջարկել ենք քաղաքական ուժերին, խորհրդարանական եւ արտախորհրդարանական, որ պատրաստենք գնալ արտահերթ ընտրությունների և հրավիրում ենք գալ նստել քննարկման սեղանի, բանակցությունների սեղանի և քննարկել արտահերթ ընտրություններ անցկացնելու գաղափարը։ Ըստ էության դուք գիտեք, որ 1.5 ամսվա ընթացքում, 2 ամսվա ընթացքում հիմնականում մեզ չարձագանքեցին կամ արձագանքեցին այլ կերպ մերժելով այդ օրակարգը։ Եվ բնականաբար այս ընթացքում մենք շփվել ենք նաև հանրության հետ, քաղաքացիների հետ, հասկանալու համար ինչ պահանջ կա օրակարգում։ Բացի այդ, կառավարությունը արդեն իսկ ներկայացրել է մինչև հունիս ամիսը մեր ճանապարհային քարտեզը, և այդ ճանապարհային քարտեզը հիմա կիրառելու, կյանքի կոչելու խնդիր ունենք, և բնականաբար մեզ պետք է դրա համար ժամանակ և կայունություն։ Այսինքն հասարակության լայն շրջանակների վրա հղումանելը դա շփումների արդյունքում էր նման պնդում կատարվում, պարոն Պապիկյան։ Գիտեք, ես նորից եմ ասում, հանրության բոլոր շրջանակների հետ ըստ էության շփումներ տարբեր հարթակներում եղել են, բայց այն, որ քաղաքական ուժերը այս ընթացքում մեզ չարձագանքելով նաև չկարողացան գեներացնել իրենց քաղաքական օրակարգը, ակնհայտ է, որ այս պահին չկա այդ հասարակական պահանջը։ Նորից եմ կրկնում, մենք հունիս ամսվա դրությամբ կամփոփենք մեր ճանապարհային քարտեզի և նրա կատարվելիության աստիճանը, և ըստ այդմ, այսինքն չի բացառվում, որ վերանայվի այս որոշումը։ Իհարկե կարող ենք քննարկել կախված մեր կատարած քայլերից և դրա արդյունքներից։ Ընդ որում, մենք դեկտեմբեր ամսին, երբ դրա մասին խոսեցինք, մենք չէինք նշում ժամկետներ։ Այնուամենայնիվ, այս պահին մենք հակված ենք, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի կայունություն, և այս կայունությունը նպաստելու է, որպեսզի կարողանանք կյանքի կոչել մեր ճանապարհային քարտեզը։ Տեսեք, չնայած ձեր պնդումներին, այնուամենայնիվ ընկալում կա, որ այս նահանջը չակերտավոր կապված էր Ռոբերտ Քոչարյանի քաղաքականություն վերադառնալու հայտարարության, ընտրություններին մասնակցելու և հաղթելու հայտարարությունների հետ, ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք, ընդդիմությունը, որը չունի օրակարգ, բնականաբար պիտի իր համար փնտրի թե կայանալու, թե ինքնահաստատվելու, և թե նաև ուժեղ երևալու ինչ-որ օրակարգ, դա դրա արտացոլումն է, այլ բան չեմ կարող ասել։ Ինչպես կգնահատեք Ռոբերտ Քոչարյանի շանսերը, մենք տեսնում ենք, որ ակտիվ քննարկումների մեջ են 16 կուսակցությունների հետ, և օրակարգը նույնն է այս իշխանությունների հերացումը, կհաջողվի նրանց հասնել իրենց նպատակին։ Գիտեք, որոշողը ժողովուրդն է, յուրաքանչյուրի շանսի տոկոսը պայմանավորված է հանրության ընկալումով, հանրության որոշմամբ, և այն փուլում, երբ հանրությունը այդ հնարավորությունը ունենա, իսկ հարությունը այդ հնարությունը միշտ ունի, այն է սահմանադրական ճանապարհով, ընտրությունների միջոցով արտահայտելու իր կամքը, այդ ժամանակ կիմանանք, ով ինչ շանս ունի կամ ինչ շանս ուներ։ Դուք մեկ անգամ ասացեք, որ չեք խոսափում պատասխանատվությունից, բայց ձեզ դատողը պետք է լինի ժողովուրդը։ Հիմա այս արտահերթ խորհրդարանական ընտրությունները կարող են լինել այդ չակերտավոր դատավարությունը, ինչու ժողովրդի ձեռքից այս փուլում համենայն դեպս վերցվեց այդ հնարավորությունը։ Գիտեք, ժողովրդի ձեռքից հնարավորություն չի վերցվել, պետք չէ սա տանել ժողովրդի դաշտ։ Փաստ է, որ քաղաքական ուժերը, որոնք ըստ էության կարող էին մասնակցել, որոնք ըստ էության պիտի շահագրգիռ լինեին, մերժեցին այս օրակարգը։ Բայց չէ՞ որ միայն նրանց համար չէր այդ արտահերթ ընտրությունը։ Բնականաբար արտահերթ ընտրությունը Հայաստանի Հանրապետության և Հայաստանի քաղաքացու համար է, բայց արտահերթ ընտրության պատեհության ժամկետների ընդհանրապես դրա լինելության անհրաժեշտության հարցեր կան, որը բխում է բնակչության քաղաքացիների կամքից։ Մենք դրա արտահայտումը այս փուլում չենք տեսել։ Ինչպես է չափվել, որ չեք տեսել։ Ես նշեցի, որ մարդկանց հետ շփումներում, վարչապետի հետ հանրային շփումներում հանրության արձագանքը,
ոչ մի կերպ հրաժարական չտալ։ Եվ այն մանիպուլատիվ քայլերը, որ անում էր ընդդիմությունը, սկսած խորհրդարանական ընդդիմության սպասումը, երբ վարչապետը հրաժարական կտա, որ իրենք հնարավորություն ունենան մի անգամ գոնե վարչապետի թեկնածու դառնալ, չգիտեմ, այդ բոլոր պրոցեսները, որոնք մենք տեսել ենք, այս ամբողջը հանրության տեսանելի եւ ընկալելի է։ Պարոն Պապիկյան, դուք համամիտ եք, որ պարտված իշխանությունները պետք է հեռանան։ Ձեր քաղաքական թիմին նաև դավաճանության համար են մեղադրումի, թե չեք կարծում, որ հնարավորություն կար այսպես դաշտը փոխելու, այլ ուժերի հնարավորություն տալու այս փուլում։ Ամեն ինչ հնարավոր է։ Այն, որ դավաճանությունը չեմ կիսում, բնականաբար չեմ կիսում, ես դավաճան չեմ, ես ծառայում եմ իմ հայրենիքին եւ գիտեմ, որ թե ես, թե մեր քաղաքական ուժը, քաղաքական ղեկավարությունը արել է ամենը ուժերի ներածի չափով։ Եվ որևէ մեկը ինչ չի կարող մեղադրել դավաճանությանը։ Որտեղ է այդ մեղադրանքները։ Կան շրջանառում են, գիտեք։ Մեր կապարանոց մեղադրանքներ են, ու մենք հնարավորություն կունենանք, ու հիմա մեր քայլերը միտված են ապացուցելու, որ մենք անելու ենք ամենը, որպեսզի մեր քաղաքացին ավելի լավ ապրի, մեր երկիրը ավելի կայուն լինի, ու ունակ լինի դիմակայելու այն մարտահրավերներին, որ այսօր էլ կան։ Պարոն Պապիկյան, ձեր քաղաքական թիմի կարկառու ներկայացուցիչներից մեկը, Ալեն Սիմոնյանը, հայտարարել էր, որ այո, մենք սխալվել ենք, եւ մեր սխալներից մեկը եղել է այն, որ նախկինների դղյակները ԱԹՍ-ներ չսարքեցինք։ Մարդկանց մոտ դրամաբանական հարց է առաջանում. 2.5 տարի շարունակ թեմուշներ ձեր ձեռքին, թե մեխը, ինչու՞ չէիք անում։ Ինչ չէինք անում։ Դղյակները ԱԹՍ-ներ սարքելու, ու հիմա հայտարարել, որ այո, սխալվել ենք, ոչ չէ, նման հայտարարությամբ։ Այստեղ պիտի յուրաքանչյուր քայլի մասին խոսելիս կամ անելչանելու մասին խոսելիս ելնենք մեր երկրի սահմանադրությունից եւ օրենքներից։ Այսինքն, մենք ունենք իրավական համակարգ, որը այդ գործողություններով պիտի զբաղվի։ Գիտեք, որ այսօր էլ մենք ունենք օրենսդրական փոփոխություններ, որի արդյունքում շուտով կունենանք հակակոռուպցիոն դատարան եւ մարմիններ, որոնք զբաղվելու են դրանով։ Այսինքն, մենք դրա ճանապարհին ենք։ Այլ բան է, որ գուցե հանրությունը ավելի շուտ է դրան սպասում, քան մենք կարողանում ենք դա անել, բայց մեր ունեցած գործիքները ու հնարավորությունները, նաև դիմադրությունները, այդ ամենին մենք 2.5 տարի ականատես ենք եղել։ Մեզ թույլ չեն տվել ավելի վաղ անել դա, բայց օրենքը Հայաստանում գերակայելու է եւ արդարությունը վերականգնվելու է։ Բայց ժամանակը չէ, որ աշխատում են նաև մյուս թևի օգտին, ոչ միայն ձեր։ Այսինքն, ոչ միայն մենք պատրաստվում ենք իրավական ուղիներ գտնել, երկել գտնել, ինչպես դուք եք ասում, մյուս կողմն էլ կարող են նույնատ իրավական ուղիներով շեղել։ Մենք չենք կարող գնալ հակասահմանադրական ճանապարհով։ Շատ լավ։ Պարոն Պապիկյան, ձեր ոլորտին անդրադառնանք ճանապարհների ապաշրջափակման գործընթացը ու դրանից բխող հետևանքները։ Ինչ փուլում են այս պահին դուք տեղյակ եք քննարկումները, ինչ աշխատանքներ են սպասվում, ինչ ծավալների, որքան գումար է ծախսվելու եւ ի վերջո։ Դե ապաշրջափակումը դա այլ հարց է, գիտեք, որ դրա համար այդ ուղղությամբ աշխատանքների համար ձևավորված են աշխատանքային խմբեր փողվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, կան նաեւ ենթախմբեր, որոնց մեջ կան ներկայացուցիչներ տարբեր գերատեսչություններից, այդ թվում նաև մեր գերատեսչությունից։ Վերջին հանդիպման մասին եղել է հաղորդագրություն, այսինքն հանրությունը տեղյակ է, ինչ է քննարկվել, եւ բնականաբար առաջիկա մեկ ամսվա ընթացքում այդ պրոցեսը կշարունակվի եւ այն, ինչ կունենանք, կներկայացնենք հանրությանը։ Ընթացքի մասին մշտապես կիրազեկ ենք։ Ինչ վերաբերում է ընթացիկ պրոցեսին, իհարկե 2021 թվականը տնտեսական առումով ծանր տարի է, որովհետև ուզենք թե չուզենք, մենք 2020 թվականի վերքերը ամոքելու համար մեծ ֆինանսական միջոցներ պիտի ներդնենք սոցիալական խնդիրների եւ բազում այլ հարցերի վրա, եւ բնականաբար ենթակառուցվածքների վրա ծախսերը մի փոքր դժում են, բայց պիտի նշեմ, որ ամեն ինչ անում ենք հիմա, որ կարողանանք այդ գումարները էապես պահպանել, նախատեսվող չափը շինարարական աշխատանքների պահպանել եւ տեմպը 2021 թվականին չգցել, ավելին ավելացնել։ Այսինքն կան նաեւ ավելացնելու ակնկալիքներ։ Դե գոնե սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում գուցե կարողանանք, այսինքն կախված է ոլորտից։ Ընդհանուր առմամբ ենթակառուցվածքների համար նախատեսվող գումարի չափը զգալիորեն իջել է, բայց նույն ճանապարհաշինության ոլորտում, սուբվենցիոն ծրագրերի ոլորտում նրանք գրեթե հավասար են 2020 թվականին։
Բան Պապիկյան, ճանապարհների հապաշրջափակման մասին, այսինքն շրջափակումից հետո նոր շինարարական աշխատանքներ պետք է կատարվեն, նոր այնտեղ գնացքների համար երթուղիներ կառուցվեն, արդեն կա մտավոր քննարկում, թե ում կողմից է այդ ամենը արվելու, ծախսերը ով է հոգալու եւ ինչքան ծախսերի մասին է խոսքը մտավոր հաշվարկում։ Ծախսերի նախնական տվյալներ կան, բայց թե ինչպես, երբ, ինչ ժամկետում եւ ինչ միջոցներով այս պահին հայտնի չէ։ Իսկ մոտավորապես ինչ գումարների մասին է խոսքը։ Գնահատվում է, որ հյուսիսային հատվածը խոսքը վերաբերում է Իջևան, Իջևանից մինչև Աղստաֆա ներողություն Ղազախ, այնուհետև Աղստաֆա գնացող ուղությունը, դա 500 միլիոն դոլար նախատեսվում դրա համար, դա նախնական գնահատական է, բայց սա դեռևս նախնական գնահատականն է ու վերաբերում է 500 մետրային հատվածին, որը սողանքի պատճառով հիմա փլուզված է։ Նախնական հաշվարկները Հարավ-Կովկասյան երկաթուղու գնահատականն է։ Այո, Հարավ-Կովկասյան երկաթուղու գործընկերների հաշվարկներ են։ Մի փոքր ավելի էժան է հարավային հատվածը։ Հիմա գնային ցուցանիշների մասին վաղ է խոսել, դրանք մոտավոր թվեր են։ Այդպես պատճառով չեմ ուզի ակցենտը դնենք դրա վրա։ Շատ լավ, Քարվաճարի ճանապարհը փակվելուց հետո Վարդենիսը կարծես փակուղում է հայտնվել։ Ինչ քայլեր են կատարվում այդ ուղությամբ, կան քննարկումներ, տեղյակ եք, որ բացվի Քարվաճարի այդ ուղին, քանի որ ճանապարհների ապաշրջափակման մասին ենք խոսում, սա ներառվում է այդ քննարկումների մեջ։ Բնականաբար խնդիր է դրած բոլոր ենթակառուցվածքների ապաշրջափակումը ապահովելու, բայց նաև այստեղ ժամկետների եւ առաջնահերթությունների խնդիրներ կան, բայց Վարդենիսի ոչ թե Վարդենիսով դեպի Արցախ միայն ուղությունը պիտի ապահովենք, այլև Վարդենիսը պիտի դառնա տարանցիկ ճանապարհ նաև ներհայաստանյան ቱրիզմի համար։ Այդ իսկ պատճառով 2021 թվականին մենք շարունակելու ենք 20 թվականին սկսած Սևանի ամբողջ օղակը ասֆալտապատելու ծրագիրը։ Գիտեք, նախորդ տարի բավականին մեծ հատված, շուրջ 20 կիլոմետրանոց հատված կառուցեցինք, դրան նախորդող տարում եւս 15-ն էինք կառուցել։ Այս տարի կավարտենք եւս 20 կիլոմետր ճանապարհ եւ այդպիսով Սևանի շուրջ օղակը կամբողջանա եւ Վարդենիսը կարող է դառնալ նաեւ այս ճանապարհին բավականին հետարքիր տարանցիկ ճանապարհ, ուղություն դեպի Շորժա եւ հետադարձ ճանապարհ, ու նաեւ ոչ միայն Գեղարքունիքի համար, այլեւ ամբողջ Հայաստանի։ Այսինքն բացի դրանից նաև քննարկվում է Քարվաճարի ճանապարհը բացելու հարցը։ Բոլոր ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին է խոսքը, տրանսպորտային ենթակառուցվածքների, բայց հատուկ ասել, որ Վարդենիսի հարցը այսօր քննարկվում է կամ Սեղանինը, չեմ կարող ասել։ Շատ լավ, իսկ պարոն նախարար, Սոտքի ոսկու հանքի ճակատագիրն ինչ է լինելու հիմա, եթե չեմ սխալվում, հանքը մասամբ է շահագործվում եւ ում է հարկը վճարվելու, ինչպես է լինելու ճակատագիր աշխատակիցների ու հանքի։ Ամեն ինչ անում ենք, որ աշխատակիցների ճակատագիրը մեզ համար ու նրանց համար առաջիկա տարիների ընթացքում տեսանելի լինի ու գոնե այս հատվածը, որը գտնվում է մեր տիրույթում, շահագործվի, աշխատում ենք հիմա ընկերության հետ։ Մնացածի մասով այս պահին վաղ է խոսել, սա նույնպես քննարկվում է թե աշխատանքային խմբերի շրջանակներում եւ թե այլ հարթակներում։ Սոտքի հանքում, այսինքն այս պահին կիսով չափ աշխատանքները շարունակվում են, հա։ Ամեն ինչ կանենք, որպեսզի մարդիկ առանց աշխատանքի չմնան, շարունակեն նույն քանակով աշխատել եւ ունենանք նույն քանակությամբ արդյունահանում, որպեսզի չտուժի թե տնտեսությունը եւ թե նաեւ Վարդենիսի տարածաշրջանի մեր բնակչությունը։ Պարոն նախարար, եւ GPS-ով սահմանազատումներին են այսպես բուրըն քննարկումների առիթ դառնում, երբեմն Հայաստանի սուվերեն տարածքների զիջման մասին է խոսք գնում, հերքվում է, որ Հայաստանի սահմաններն են զիջվում, կխնդրեի դրան մի փոքր անդրադառնանք, ինչու են նմանատիպ կոնֆլիկտային իրավիճակներ առաջանում, ինչու չի նախապատրաստվում այդ շրջանում ապրող մարդկանց, որ գիտեք, հանձնվելուց հետո, տարածքների զիջումից հետո այդ ձեր այս հատվածը պետք է վերադարձվի, որպեսզի այսպիսի աղմուկ չբարձրանա։ Եւ շատ են նաեւ բողոքները, դուք էլ կարծում եմ լսել եք, որ նշվում է, թե միայն ադրբեջանական եւ ռուսական կողմն են գալիս ու համայնքապետերի հետ, համայնքապետերը նշում են, մենք մենակ ենք, մեր կողքին ոչ ոք չկա։ Արձագանք եք խնդրում եմ։ Բնականաբար այդպես չէ, իհարկե ունեցել ենք դեպքեր, մասնավոր դեպքեր, երբ նույն համայնքապետերը նաեւ զինվորագրված են եղել մեր բանակին եւ զբաղեցրել են տվյալ շրջանում այդ դիրքերը։ Նույն Վարդենիսի համայնքապետը մասնակցել է այդ պրոցեսին, բայց մասնակցել է իր նախաձեռնությամբ եւ ոչ այն պատճառով, որ չկար որևէ այլ մեկը, որ կարողանար դրանով զբաղվել։
Այսինքն այն որ տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարը կամ տարածքային կառավարման մարմնի ղեկավարը մասնակցում է ու փորձում է դրանով ապահովել մեր հանրության հանգստությունը, սա ներկայացվում է միայն այլ երանգով։ Հա, նույնը արավուսի մասով չենք կարող ասել, որովհետև այնտեղ խնդիրը մի փոքր այլ է, որովհետև 30 տարի շարունակ մարդիկ սովորությունները այլ են, ընկալումը այլ է, այդ տարածքների նկատմամբ վերաբերմունքը ու սեփականության ընկալումը այլ է, եւ բնականաբար չի կարող սա հեշտ ու հաճելի process լինել, սա բավականին բարդ ու ծանր է, ու դրա հետևանքները թե մեր հանրությունը, թե մենք կրում ենք, ու այստեղ չկա որևէ մտավախություն, որ Հայաստանի Հանրապետության սահմանի մեջ մտնող որևէ տարածք կարող է հայտնվել հակառակորդի տարածքում։ Այս խնդիրը փակ է, բոլորը գիտեն դրա մասին։ Այո, կարող են լինել վիճահարույց ինչ-որ տարածքներ, այդ թվում նաև սոտքի հանքի մասին է խոսքը, այդ թվում նաև սահմանակից այլ հատվածների մասին է խոսքը, սրանք կարող են լինել երկու կողմերի համար վիճելի կամ վիճահարույց հատվածներ։ Դեռևս դեմարկացիա և դելիմիտացիայի մասին խոսք չկա, սա ընդամենը դիրքավորում է, հարևանները իրենց համար խնդիր են դրել, կանգնել իրենց սահմանի ողջ երկայնքով։ Եվ այս ճանապարհին մենք որևէ իրավական լծակ չունենք հակառակը անելու, դա բերելու է միայն այլ խնդիրներ, այդ թվում նաև գուցե բախումներ։ Այս փուլում մենք պետք է մի փոքր հաշվենկատ գործենք, ելնենք մեր քաղաքացիների և մեր պետության շահերից, հասկանալով նաև, որ երբեմն դա ցավ է պատճառում մեր քաղաքացիներին։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Պապիկյան։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանն էր։